Ոչ ինձ, սիրելի հայրենակիցներ, Երևանից վայնասուն է մի ոռնոց, բա Սոլովյովը Հայաստանի վերաբերյալ բանը ասե բան ու ինձ են նշում Facebook-ում, ինչ որ էլի մարդկանց ընդդիմադիր գործիչների իշխանությունները։ Բա պատասխանեք, Սոլովյովը բան ասե, Հայաստանի ինքնիշխանության դեմ է Սոլովյովը խոսացե, պատասխանեք, բա խի չեք պատասխանում, բան, մոտս հարց առաջամ, ժողովուրդ, դուք իշխանություններն եք, դուք վախում եք պատասխանեք Սոլովյովին, Սոլովյովը ռուսական իշխանության մոտ պրոպագանդիստ է աշխատում, պրոպագանդիստ է ռուսական։ Արա մի հատ Սոլովյովի չեք կարողանում պատասխանել, դիմում եք ինձ, որ ես պատասխանեմ Սոլովյովին, հա, վախենում եք Սոլովյովին պատասխանեք։ Հետո տեսա այսօր մի քանի հոգի իշխանություններից մի երկու բան վերջին արձագանքեցին, նայում եմ, պատասխան չկա մեջը։ Ամենա բանը, սուր բանը, որ ասել են Սոլովյովին, ասում են, նա ուղեղը հարթ ուղեղ է, այդ հարթ ուղեղ Սոլովյովը։ Էդ ի՞նչ ձև եք վախեցել Սոլովյովից։ Ժողովուրդ ջան, ես ձեզ բացատրեմ, Սոլովյովի այդ եթերը ինչ որ ասել է, դա օգուտ է Նիկոլ Փաշինյանին, մեր իշխանություններին։ Չգիտեմ խի է Սոլովյովը օգնում Նիկոլ Փաշինյանին, պատճառը չեմ կարող ասեմ որն է, պետք է ուսումնասիրել, պետք է ուսումնասիրել հասկանալու համար, որովհետև այդ խոսույթը օգնելու է Նիկոլ Փաշինյանին, որ նա շարունակի ասել, որ ահա հիբրիդային պատերազմ է ստեղ, բան, եւ տվեք էլի մեզ ռեսուրսներ, մեզ էլի փող տվեք, որ հիբրիդային պատերազմի դեմ պայքարենք, այդ փողը վեկալ են օգտագործեն տեղական ընդդիմության դեմ, բայց Սոլովյովին վախենան պատասխանեն ու ասեն, այ Մարուքյանը թող պատասխանի Սոլովյովին, բան, Ժորժ ջան, ես դիմում եմ իշխանություններին, եթե այտենց ուժեղ վախեցել եք Սոլովյովից, լուրջ եմ ձեզ ասում, հրապարակային մի դեգրեք, խնդրում եմ, պարոն Մարուքյան, արձագանքեք Սոլովյովին, ես կպատասխանեմ ոնց որ պետքն է։ Հիմա ուզում եմ մի հատ հասկանամ, դուք այդքան կաք թե չէ, էլի։ Դուք էս խի եք էս Հայաստանի իշխանությունները, որ պետքա դիմեք ընդդիմությանը, ընդդիմադիր գործիչներին, որ ընդդիմադիր գործիչները այլ երկրի պրոպագանդիստին պատասխանեն։ Այլ երկրի պրոպագանդիստը բանը ասե, բա դուք է ձեր պրոպագանդիստներ ունեք, ուր են թող պատասխանեն։ Մեռան ձեր պրոպագանդիստները մեզանով զբաղվելով։ Բա թող պատասխանեն Սոլովյովին, խի չեք պատասխանում։ Կամ ինչ է նշանակում, բան, հարթ ուղեղ, նա ապուշություն է խոսացել։ Էդ ինչ եք ասում, որ էդ ինչ հայտարարություններ է։ Իմ իմանալով Սոլովյովի մուտքը Հայաստանում փակ է։ Դա ինձ այն կողմ բան չկա անելու, արած պրծած է։ Բայց вообще էլի ասենք, եթե դուք ուժեղ ուզում եք որ արձագանքի, ա դուք դուխ չունեք, դուք պատասխանեք, ընդդիմությանն եք դիմում։ Գժանուց։ Սպասում եմ, այ նայեք, եթե չեք կարա պատասխանեք Սոլովյովին, ասեք, ես կպատասխանեմ։ Այ վախկոտներ։ Չնայած ձեզ ա օգուտ Սոլովյովը, ձեզ ա օգնել։ Լավ մնացեք, սիրելի հայրենակիցներ, եւ տարածեք այս նյութը։